Առաջին հայացքից մարտաֆիլմն իրականում հմուտ իրականացված ոստիկանական օպերացիա է։ Գործողությունների վայրը Էրեբունին է, էպիկենտրոնը Երևան ջեկի տարածքը։ 9 հոգանոց հանցախմբին իրավապահները տեսադաշտում են պահել մի քանի օր։ Գիշերային տեսանկարահանման սարքերով հետևել են ու ֆիքսել, ինչպես են 2 օրը 1 ջեկի տարածքից պարկեր տեղափոխում։ Պարկերի մեջ պղինձ է։ Վնասազերծվեցին այն պահին, երբ գողացած պղինձը փորձում էին վաճառել գունավոր մետաղների ընդունման կետում։ Օրը 1 տոննա։ Հանցախումբը պղնձե փաթույտները կտրում գողանում էր ջեկի հին տրանսֆորմատորից։ 2 ամսում հասցրել են գողանալ ու իրացնել 10 տոննա պղինձ։ Հաջորդ օրը, ինչպես բեռնատար մեքենաներով, պատվերով բեռնատար մեքենաներով, այնպես էլ սեփական ավտոմեքենաներով տեղափոխել են Երևան քաղաքում գործող տարբեր գունավոր մետաղների ընդունման կետեր եւ հանձնել։ Ստացված հասույթներ բաժանել են իրենց միջև։ Գունավոր մետաղների ընդունման կետում 1 կիլոգրամ պղինձն արժե 2000 դրամ։ Սա նշանակում է, որ մոտ 10 տոննա պղինձ վաճառելու դեպքում գումարը կազմում է մոտ 20 միլիոն դրամ։ Ջեկին պատճառված վնասն ըստ ոստիկանության 21 միլիոն դրամ է, բայց դա միայն պղնձի գինն է։ Իսկ տրանսֆորմատորը գուցե այլևս հնարավոր չլինի վերականգնել։ Գողությունների շարքը սկսելուց առաջ հանցախումբը լուրջ պատրաստվել է ձեռք բերել հատուկ հագուստ ու գործիքներ։ Ջեկի տարածքում տեսախցիկ են տեղադրել եւ ուղիղ եթերում իրենց սմարթֆոններով հետեւել տարածքի անցուդարձին, ընտրել հարմար պահն ու գնացել գողության։ Ոստիկաններն էլ իրենց հերթին են տեսախցիկներ տեղադրել։ Ոստիկանության կողմից դատանի որոշման հիման վրա տեղադրվել է տեսախցիկ, վերահսկվել է նշված անձանց մուտքը այդ տարածք և ելքը։ Օպերացիայի պահին իրավապահներն արդեն գիտեին 9 հոգուց ով է։ Գիշերը նկարահանեցին, թե ինչպես են գողանում, շարունակությունն էլ առավոտյան մետաղների ընդունման կետում ձերբակալելու պահին։ Հանցախումբը ձերբակալված է, 9 անդամներից 7-ը նախկինում դատապարտված են եղել, 2-ը մասիսի ելցանցից կատարած գողության համար։ Ավետիս Հարությունյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։